Հայաստանի մասին, եւ Հայաստանի հասցեին, այս բուն բովանդակային ապրում երկար բավ է խոսել։ Դինեմ նյութերը անպայման կմեկնաբանը կամ հնված կետ։ Պաշտպանության նախարարությունում ամերիկացի ներկայացություն ունենալու մանգամանքի դիտվածքը։ Շատ բարդ հարց է, որովհետեւ ինքնիշխանության մասին ծնկարարող ղեկավարությունը պարզապես իրավունք չունի ոչ մի ոլորտում, անգամ ազգային բալետի ոլորտում դրսից բերել խորհրդատուներ եւ որոշիչներ։ Հուսով եմ ամերիկյան ներկայացուցիչը Թուրքիայի ներկայացուցիչը չի տալու։ Իսկ սա է ուղղ։ Աշոտյան,